Հակի հերթական ստուգարքային այցը մեծ եւ փոքր արագյալ գյուղերն էր։ Գյուղի բնության ու փողոցների մակրության խնդիրը, ինչպես մյուս գյուղերում, այսպես էլ այստեղ չի բացակայում։ Հակի տնօրենը տվեց խիստ նկատողություն այն բնակիչներին, ովքեր գոմաղ փլուծրել էին փողոցի եզրին եւ մի շաբաթ ժամանակ մաքրելու համար։ Հակառակ դեպքում կսահմանվի տույժ բավականին բարձր չափով։ Մակրության խնդիրները առաջիկայում լսնում էին, ինչպես տեսնում եք, կար աղբակույտեր, կապված ճանապարհի հետ կամաս-կամաս արգելեցինք վերացնել դևինքի։ Կարող եմ ասել, որ արդեն 80-90%-ով լրիվ վերացված են այդ աղբակույտերը, որոնք խանգարում էին և հիգենային, և էկոնոմիկային, և ճանապարհային, և մարդկանց, և հասարակությանը։ Հիմնականում արդեն կամաս-կամաս վերացնում ենք աղբակույտերը։ Փչունում ենք իրեն այցը մեր գյուղ, շատ լավ է, դա շատ լավ, այո, օրենքին համապատասխան կատարում է իր պարտականությունը մարդը, մենք էլ պարտավոր ենք այցելելու, այո, նկատողություններ տալու, որպեսզի ամեն ինչ լինի մաքուր, յուրաքանչյուր մարդ, եթե իր շրջակայքը մաքրե, ուրեմն բնությունը գեղեցիկ կլինի, գյուղը բարեկարգ կլինի, իհարկե, յուրաքանչյուր մարդուց է կախված, մարդը ինքը պիտի հիգենայով առաջ ընթացվի, հիգենյան պաշտպանի, յուրաքանչյուր մարդ, եթե պաշտպանեց, ուրեմն գեղեցիկ ու լավ է։